Kapitan Yerehaneri Khntrankov des vemen kravirum. Arten skselen. Erekhek, aystel kervats akarovet tartar. Hargeli yurer. Երեխաների ցանկությունը մեզ համար ինքներդ եք հասկանում։ Հետո ճիշտն ասած երեխաները մեր կյանքի ծաղիկներն են հենց։ Այս անգամ բախտ ունեմ աղջիկս էլ հետս է երկում։ Մի քիչ որ այս հենց կա, ահա։ Այն մյուս աղջիկս գուցե գա, բայց չի գա, ինքը գիտի։ Ձեր համայնքի համար իր սրտե ծաղիկները իջեցրա։ Ծաղիկները Ազատ Աբրամյանի։ Time.
հասարան երեխեք։